Trump bude reformy. Jest horším teroristom, kdo je, u jakého lišecí mi tebk, je z kluchávu do toho chazej, mi tebkem uzun ze zbakmel, je půl je z gorce, je z jakusům. Pán Kočarani, nachagaj kačanak, je z kluchávu do toho chaz, Ուրեմն բանկում նստած մեկը կար ծմահ դատապարտված, որ անընդհատ դիմումներ էր գրում, անընդհատ բոլոր ացիաններին, իսկ նստած էր մի քանի ազիս պանության նոմը, ծմահ դատապարտված. Հերթական զեկույցներից մեկի ժամանակ նախագահը հարցրեց, ծիծաղան, դու ուսումնասիրել եք այդ մարդու բողոքները, ասեցի, պան նախագահ, մարդ ասպանա, մի քանի մարդ ասպանել, և ծմահ դատապարտված նստածա բանտում, իմ ունել են ստուգել են, ուշադրություն դարձրեք, թե ինչ պատասխանեց Հանրապետության նախագահը, ես սա պատմել եմ միջազգային կառույցներում, Հանրապետության նախագահն ասեց, աղան, դու գլխավոր դատախազ ես, ինքը քեզ համար մարդ ասպան է, բայց ես ես երկրի նախագահն եմ, նա իմ քաղաքացին է, ես հրաշալի եմ ասպան է։ Նախագահ, մենք վստահ ենք, որ դուք շարունակելու եք պաշտպանել Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու շահերը, վստահ ենք դրան։ Մենք միշտ ապարտացել ենք մեր ճակատամարտում, Փաշաբարանի ճակատամարտում, ապարտացել ենք, որովհետև թուրքը չի կարող ասել անցնի, գնա միանա հարավից եկող ճոկատներին և մտնեն Երևան, ստեղ որոշվեց, Աբարանում որոշվեց ճակատամարտի ելքը, Աբարանում որոշվեց մեր պետականության սկիզբը, և համաձայն են, որ սա սովորական ընդրություն չի, սա գոյապայքարը, գոյապայքարը, որտեղ մեզանից յուրաքանչյուրը դիրք ունի, էդ դիրքում կանգնած, բայց ոչ թե ձեռքին, հրացան կամ ավտոմատը, այլ քվեաթերթին, դա է մեր զենքը, ունի ձայնը ինն է, ձայնը